Քիչ առաջ։ Իսկ հիմա պատմելու ենք շատ հետաքրքիր մի իրադարձության մասին, որ տեղի էր ունեցել օրերս։ Արամ Խաչատրյան համերգասրահում կայացել է տարվա ամենապայծառ մրցանակաբաշխություններից մեկը՝ The Leader 2023-ը։ Միջոցառմանը ներկա են եղել բազմաթիվ հյուրեր, գործընկերներ եւ ոլորտի լավագույն ներկայացուցիչները։ Միջոցառման մասին բոլոր մանրամասները մեր տեսանյութում։ Գնացինք դեպի մեր հետաքրքիր տեսանյութ։ Երևանում հայտնի դարձան The Leader 2023 մրցանակի դափնեկիրները։ Այս ամենամյա մրցանակաբաշխությունը կազմակերպում է Վարկանիշ ընկերությունը։ Մրցանակաբաշխությունը տեղի ունեցավ Արամ Խաչատրյան համերգասրահում։ Գալա երեկոն նվիրված էր տարբեր ոլորտների առաջատար անձանց ու ընկերությունների ճանաչմանը։ Մրցանակի համար հիմք են հանդիսացել Էմպիրիկա հետազոտական ընկերության սոցիոլոգիական հարցումներն ու փորձագիտական եզրակացությունները։ Միջոցառման անվանակարգերում ընդգրկված են տնտեսության, արդյունաբերության, տեղեկատվական տեխնոլոգիաների և այլ ոլորտների առաջատարներ։ Այս տարի Herbalife-ն առաջին անգամ ճանաչվեց բալասավորված սնունդ անվանակարգում եւ մրցանակ ստացավ իր արտադրանքի համար, որը օգնում է պահպանել առողջ ապրելակերպը։ Herbalife բալասավորված սննդի ոլորտում հիմնադրված ընկերությունը տրամադրում է արտադրանքի լայն տեսականի, հիմնված գիտական վերջին նվաճումների վրա։ Ընկերությունն առաջարկում է ավելի քան 2000 բարձրորակ արտադրանք ամբողջ աշխարհում՝ ներառյալ լեգենդար Formula 1 սպիտակուցային կոկտեյլը։ Այսօր ընկերությունը ներկայացված է աշխարհի 95 երկրներում։ Herbalife-ը Հայաստանում գործում է ավելի քան 10 տարի։ Մեր ընկերության համար մեծ պատիվ է Հայաստանում առաջին անգամ նման հեղինակավոր մրցանակ ստանալ բալանսավորված սննդի արտադրանքի համար։ Ավելի քան 40 տարվա գոյության ընթացքում Herbalife-ը հավատարիմ է մնացել իր առաքելությանը։ Մենք օգնում ենք մարդկանց փոխել իրենց կյանքը դեպի լավը։ Սա վերաբերում է ոչ միայն բարեկեցությանը, այլև ձեռնարկատիրական ներուժի զարգացմանը։ Շատ հաճախորդներ գոհ լինելով ի վերջո իրենք են դառնում սննդի խորհրդատուներ և զարգացնում իրենց բիզնեսը Herbalife-ի հետ որպես անկախ գործընկերներ։ Нашей продукции. Поздравляю и надеемся, мы через год вернемся и получим эту награду вновь.